Ադրբեջանի զինված ուժերը մարտագերդի ուղությամբ ռացկային զենք կիրառած են Արցախի պաշտպանության բանակ։ Հայաստանի սահմանը հատած ադրբեջանցի Հոսեյն Ախունդով դատավարտված է 20 տարվան ազատազրկման։ Ադրբեջան թրագան արձագանքած է սահմանազատման հարցերով հանձնաժողովներու հանդիպման հայկական կողմի առաջարկին։ Մհեր Գրիգորյան։ Փող համաձայնություն գա, որ ԱԲՇ-ի չափակման գործընթացը սկսի Երաս Խորադիզ երկաթգիծի վերաշահգործումով, փող վարչապետ։ Ադրբեջանի մեջ ոստիկանները ուժ գիրառած են բնապահպանական խնդիրներու մասին բարձրացնող դարե ցուցարարներուն հանդեպ։ Բաքուն չի պայքարիր եւ բարձր մագարտակով չի դադարել ադելության խոսքը Եվրահանձնաժողով։ Հակահարցակումը տանտաղ առաջ կընթանա, բայց սա հոլիվուդյան ֆիլմ չէ, խոսքը մարդկային կյանքերու մասին է, Զելենսկի։ Մոսկվայի մարզի մեջ 3 անոթաճու սարք խոցված է։ Ղրիմի մեջ երկաթգիծը բայթեցուցած են։ Ղազախստան առաջարկած է թատրեցնել Սուրյո հարցով միջազգային բանակցությունները։